Transparency International հապա կորուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն։ Կորուպցիան Ադրբեջանի համար, եթե շատ երկրներում շատ ժողովրդների մոտ կորուպցիան պարզապես գործիք է, որի միջոցով պաշտոնյաները կարողանում են հարստանալ, Ադրբեջանի համար այն մի այլ յուրահատուկ դերակատարում ունի եւ մի շարք այլ մի փոքր այլ երկրների համար ինչպես։ Դա միջազգային ասպարեզում, պետության դիրքավորման համար, միջազգային հարաբերություններ վարելու համար կոռուպցիայի օգտագործումն է որպես ռազմավարություն եւ որպես գործիք։ Այսինքն նրանք կոռուպցիան օգտագործելով իրենց մշակույթի մաս հանդիսացող այդ սիրալիրությունը, հյուրասիրությունը, դա դրա վրա կառուցելով իրենց հարաբերությունները, նրանք կարողանում են գնել բառացիորեն միջազգային ասպարեզի դերակատարների, տարբեր միջազգային կառույցների, կարևոր դերակատարների, քվեարկության իրավասություն ունեցող դերակատարների սիրալի բարեհաճ վերաբերմունքը և ստանալ իրենց համար ադրբեջանամետ տարբեր որոշումներ, տարբեր պետական այլ պետությունների դիրքավորումներ։ Եվ վերջին տարիներին եղել են բազմաթիվ հետազոտություններ հետաքնող լրագրողների կողմից, որոնք բացահայտել են բազմաթիվ դեպքեր միջազգային կառույցներում, տարբեր պետությունների պարլամենտների, մասնավորապես հա խորհրդարանների ներկայացուցիչներում, որ Ադրբեջանը կոնկրետ կաշառք տալով առանձին գործիչների ստացել է իր համար բարենպաստ որոշումներ։ Դրա օրինակներից մեկը ԵԽԽՎ-ն է, ԵԽԽՎ-ի պատվիրակների մոտ բացահայտված կոռուպցիոն դրսևորումներն են եւ եվրոպական խորհուրդը լինելով այդպես առաջադեմ եւ մարդու իրավունքների ժողովրդավարության ջատագով կառույց կարողացել է իր մոտ ամեն դեպքում այդ տարբեր ազդակների հիման վրա բացահայտել, ուսումնասիրել, հետազոտել եւ բացահայտել եւ նաեւ որոշակի պատժամիջոցներ կիրառել, պատասխանատվության ենթարկել 14 պատգամավորների, որոնք եւ որոնց արգելել է պարզապես այլևս լինել ԵԽԽՎ-ի կառույցում, եւ եւս 4-ի, որոնց պարզապես սանկցիաներ է կիրառել, որպեսզի նրանք առաջիկա որոշակի տարիների ընթացքում չզբաղեցնեն կարևոր պաշտոններ, օրինակ հանձնաժողովների ղեկավարներ լինեն կամ հատուկ զեկուցողներ լինեն կամ ընտրություններ մոնիտորինգ անեն։ Եվ այդ 14+4 այդ պատգամավորների շրջանակում կան գերմանացի պատգամավորներ, Իսպանիայի, Բելգիայի, Իտալիայի, քանի որ Միացյալ Թագավորությունը ԵԽԽՎ-ի անդամ էր մինչև վերջերս, Բրիտանիայի եւ այս բոլոր պատգամավորները փաստացի կաշառվում էին, որպեսզի նրանք որոշակի գործ անեն Ադրբեջանի կառավարության համար։ Մասնավորապես, օրինակ, Իտալիայի պատգամավորը 2.6 միլիոն դոլար գումար է ստանում, որպեսզի կազմակերպի կոալիցիա ԵԽԽՎ-ում, որպեսզի այդ կոալիցիան քվեարկի ադրբեջանամետ որոշման համար, որտեղ որ մարդու իրավունքների ոտնահարումները Ադրբեջանում այդպես նվազեցվում էին, հա, աչքեր փակվում փաստացի մարդու իրավունքների ոտնահարումների վրա։ 1.1 միլիոն դոլար տրվել է մեկ այլ պատգամավորի Գերմանիայից, որը որ լինելով ընտրական դիտորդական առաքելության ղեկավար Ադրբեջանում, նա փորձել է ԵԽԽՎ-ում միջնորդի, որպեսզի այնտեղ ներկայացնի առհասարակ ընտրությունները որպես ազատ եւ արդար ընտրություններ, այն դեպքում երբ որ օրինակ ՀԿ-ի ՄԺԿ կառույցը բացասական էր գնահատում այդ ընտրությունները։ Այդ տարբեր կոռուպցիոն սխեմաներ են գործադրվել, այս առհասարակ այս մոտեցում, այս ռազմավարությունը միջազգային ասպարեզում անմիջապես խավիարային դիվանագիտություն, վստահաբար լսել եք դրա մասին, ելնելով նրանից, որ Ադրբեջանը հենց կաշառում է տարբեր հյուրասիրությունների միջոցով, կազմակերպելով տարբեր միջոցառումներ, այցելություններ, զբոսաշրջություններ, ինչ-որ երեկույթներ, թանկարժեք նվերներ տրամադրելով այդ պատգամավորներին, եւ այդ պատճառով եւ խավիարի անշուշտ
տեսքով նվերներ եւ այդ պատճառով դա անվավեց խավարային դիվանագիտություն եւ նաեւ լսել եք վստահաբար ադրբեջանական լվացքատան մասին, այսպես խոչված լվացքատան, որ այդ կոռուպցիոն սխեմաներից մեկն է, որտեղ Ադրբեջանի բավականին մեծ հսկայական գումարներ մի քանի բրիտանական ընկերությունների միջոցով կառուցել են ուղղվեն եւ ֆինանսավորեն նաեւ նպատակ ունենալով այդ խավարային դիվանագիտությունը ֆինանսավորելու համար։ Եվ իլերումն այս բացահայտումների եւ այս բացահայտումների մեջ իհարկե որևէ տեղ ցավոք սրտի չի ասվում, որ օրինակ նաեւ այս պատգամավորները կամ այս գործիչները կաշառվել են նաեւ որպեսի աչք փակեն օրինակ Արցախյան հնարավոր պատերազմի վրա, կամ ընդհանրապես խոսք չի գնում Ադրբեջանում իբր կան բազմաքանակ հայ համայնք դեռևս, եւ նրանց այդ զեկույցներում այդ հայ համայնքի վիճակի մասին օրինակ խոսք չի գնում, թեկուզ այլ զեկույցներում օրինակ ամերիկյան պետքարտուղարության զեկույցներում այնտեղ նշվում է, որ Հայաստանի հայկական համայնք դժվար է կոչել, հայազգի քաղաքացիների նկատմամբ կան իրավունքների ոտնահարումների դեպքեր, եւ եվրոպական կառույցները դրա վրա փաստացի նաեւ աչք են փակել։ Բայց պատերազմի օրերին Բրիտանիայի մի քաղաքական ժուռնալիստ հանդես եկավ այդպես երևի զղջող ելույթով, եւ մեր պատերազմի մասին է խոսքը, Արցախյան պատերազմի, եւ նա խոստովանեց ըստ էության, որ այդ բոլոր այդ հյուրասիրությունները, դրանք արվում էին հիմնականում Ադրբեջանը մեծ այդպես դիրքորոշում ստանալու համար, եւ նաեւ ապագայում հնարավոր պատերազմի վերաբերյալ պարզապես լուր մնալու համար, եւ ցավոք սրտի մեր պատերազմի նկատմամբ վերաբերմունքի որոշ մասը, միգուցե ճիշտ է, մենք չունենք կոնկրետ փաստեր, բացի այդ մի անձի վիդեո նյութից, այսինքն սա բերանացի խոսք չի, սա հենց վիդեո նյութով ինքը խոստովանում է դրա մասին, բացի դրանից մենք չունենք, բայց մենք կարող ենք երևի կռահել, որ բազմաթիվ եւ 14-18 հոգի միայն ԵԽԽՎ-ում է բացահայտվել, բայց մենք հասկանում ենք, չէ՞, որ սա միայն ԵԽԽՎ-ի մակարդակի դրսևորում չի եղել, դա վստահաբար եղել է եւ ՄԱԿ-ի մակարդակում եւ առհասարակ տարբեր երկրների հետ հարաբերություններում Ադրբեջանը կարողացել է կոռուպցիան օգտագործել որպես այդպիսի գործիք, եւ եւ կոնկրետ Եվրոպայում այդ մեխանիզմը գործել է այսպես ոչված ադրբեջանական, եվրոպայի ադրբեջանական ընկերության հասարակական կազմակերպությունը, հա, այդպիսի անվանում դրա միջոցով, որի միջոցով բազմաթիվ բավական մեծ գումարներ են փոխանցվել տարբեր ընկերությունների, մասնավորապես այդպես իրենց ամբողջական բյուջեն հայտնի չի, բայց հետաքնող լրագրողների կողմից բացահայտվել են մի քանի թվեր, օրինակ, որ միայն 150,000 ֆունտ ստերլինգ տրամադրվել է տարեկան ինչ-որ լոբիստական կազմակերպության, որ աջակցի Ադրբեջանին այդ ընկերությանը կավարելու լոբիստական գործունեություն եվրոպական կառույցների մակարդակով, կամ 200,000 ֆունտ ստերլինգ միայն իրենց օֆ գրասենյակի վարձն է, այսինքն մենք հասկանում ենք, թե ինչպիսի գումարներ են այնտեղ պտտվում, եւ այդ ընկերությունը ստեղծվել եւ հիմնադրվել եւ նաեւ կառավարվել է Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարի տղայի տղաների կողմից, այսինքն այնտեղ հստակորեն եւ ադրբեջանական նաեւ պետական գումարներ են փոխանցվել այդ ընկերությանը։ Բացի սրանից, գալով Հունգարիայի դեպքին, ելի վերջերս բացահայտվել է, որ 2012 թվականին, երբ որ Ռամեզ Սաֆարովը վերադարձվում էր Հունգարիայից, Հունգարիայի կողմից Ադրբեջանին, դրան նախորդել էր Վիկտոր Օրբանի այցը Բաքու, եւ դրանից ոչ շատ չանցած նա հունիս ամսին այցելել էր, եւ հուլիս ամսին մոտավորապես $9 միլիոն կամ եվրո չհիշում փոխանցվել է Ադրբեջանի կողմից հունգարական բանկերին, որը հնարավոր չի, այսինքն չտեսնել է զուգադիպությունը եւ զուգարներ չանցկացնել եւ եզրահանգումների չգալ։ Ադրբեջանը նաև կարողացել է ՅՈՒՆԵՍԿՕ-ում ունենալ այդ նույն իր միջոցների շնորհիվ, կարողացել է բարեհաճ վերաբերմունք ձևավորել այնտեղ, եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր
տնօրենի տեղակալը Իրինա Բոկովան, որի ամուսինն էլ Եվրոպական վերակառուցման և զարգացման բանկի պաշտոնյա էր, նրա միջոցով ևս եղել են կոռուպցիոն դրսևորումներ ամենայն հավանականությամբ, և նրա ամուսինը կոնկրետ ուղղակիորեն Ադրբեջանից ստացել է միայն 425,000 ֆունտ ստերլինգ իբր ինչ-որ կոնսուլտացիոն աշխատանքի համար. Եվ հետաքրքիր է, եւ չմոռանաք, որ Մեհրիբան Ալիևան, Ալիևի տիկինը, 2005 թվականից հանդիսացել է ՄԱԿ-ում, այսինքն ՅՈՒՆԵՍԿՕ-ում բարի կամքի դեսպան։ Եվ հետաքրքրական է, որ հենց այն ժամանակ, երբ որ նա դարձել է բարի կամքի դեսպան, դրա հաջորդ տարվա մեջ միայն առնվազն 2 դեպք հայտնի է, որ հայկական մշակութային ժառանգներ են ոչնչացվել։ Մեկը բոլորին հայտնի Ջուղայի գերեզմանոցն է, որ պարզապես վերջակետն է դրվել, հայ, որը ավելի վաղուց էր թերևս սկսել ինչ-որ գործընթացներ, բայց հենց այդ տարի է պարզապես ավարտին է հասցվել և հողին է հավասարեցվել։ Եվ երկրորդ դեպքը, որի մասին տեղյակ ենք և որի մասին վկայել է նախկին Հոլանդիայի, Ադրբեջանում Հոլանդիայի նախկին դեսպանը, դա Նիչ քաղաքում մի հուշարձ եկեղեցու վերանորոգման ժամանակ հայկական տարերի վերացումն է, այսինքն հայկական գրությունների վերացումն է եղել, եւ այդ հուշարձանը վերականգնված է եղել Նորվեգիայի կառավարության աջակցությամբ, եւ վերականգնումից հետո եկել են եւ որպես ալբանական է բնականաբար ներկայացվել, այնուամենայնիվ վրան եղել են հայկական գրություններ եւ դրանք վերացվել են, այսինքն առնվազն է, եւ այդ երկու դեպքի հետ կապված բնականաբար ՅՈՒՆԵՍԿՕ ՈՒԴԻԱԿԱՆ, ես ինչ ասացի, ալբանական ներողություն, գիտեք, դա հնարավոր է, որ դա ուդիական է եղել, բայց դրա վրա եղել են հայկական գրեր, հնարավոր է, որ ուդիական է, որովհետև այդտեղ խտացված ուդիական համայնք կա, այո, բայց գրերը եղել են հայկական, եւ նույնիսկ այդ գրերի լուսանկարը գոյություն ունի, եւ այդ հետագայում լուսանկար, որ այդ գրերը այլևս չկան, այսինքն դրա մասին է խոսքը։ Եվ ՅՈՒՆԵՍԿՕ-ին մոտ 6 անգամ առնվազն, այսինքն բաց աղբյուրներից հասանել է, որ 6 պայմանագիր է ստորագրվել Ադրբեջանի եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջև համագործակցության, այդ ընթացքում ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից Մեհրիբան Ալիևային տրամադրվել է ամենաբարձր մրցանակը, Մոցարտի մրցանակ, այդ ընթացքում ՅՈՒՆԵՍԿՕ-ն Ադրբեջանի համար կազմակերպել է միջոցառում Եվրոպայում, կարծեմ Փարիզում, եւ անունը կոչվել է Ադրբեջան տոլերանս, հանդուրժողականության երկիր, այսպեսի խորագրով, հա, այսինքն շատ ակնհայտ են այս բոլոր մեխանիզմները, որի միջոցով Ադրբեջան կարողացել է ստանալ բարեհաճ վերաբերմունքը, եւ որը ենթադրաբար նաեւ զսպել է միջազգային շատ գործիչների, որպեսզի նրանք կարողանան ավելի ազատորեն արտահայտվել եւ իրենց գնահատականը տալ Ադրբեջանի գործողություններին։ Չեմ ուզում շատ երկարացնել, բայց այստեղ շատ կարևոր է իրականում նաև աշխատանք տանել միջազգային գործընկերների հետ, որպեսի նրանք վերանան, այլևս վերջ տան իրենց երկակի ստանդարտներին և վերջ տան նաև կեղծ հավասարության նշաններին, որը եթե 2000-ականների սկիզբը մինչև միգուցե գործում էր, կարող էր գործել այն պատճառով, որ մենք քիչ թե շատ մոտիկ վիճակում էինք, հա, Հայաստան, Ադրբեջան, կարելի համեմատելի էինք, մեր ժողովրդավարության վիճակը թերևս մոտիկ էր, բայց դրանից հետո, երբ որ արդեն սկսվեց ակտիվ ռազմականացումը եւ այդ ատելության հրետորաբանությունը, պատերազմի քարոզը, դրանից եւ ժողովրդավարական տարբեր արդեն ուղություներով գնալ եւ այս կոռուպցիան ամենակարևորը, այսքանից հետո պարզապես անընդունելի է որևէ հավասարության նշանների դնելը, եւ կարծում եմ, որ պետք է առնվազն այն երկրներին եւ այն կառույցներին, որոնք ասում են, որ իրենք մարդու իրավունքների կամ ժողովրդավարության ջատագով են, նրանց բերել այդ դաշտ, որպեսզի նրանք անեն այն, ինչ որ իրանք քարոզում են, եւ այդ ստանդարտների հիման վրա կարողանան գործել, եւ նաեւ կուզենա այստեղ խոսել նաեւ այն սանկցիաների վերաբերյալ, որոնք որ գոյությունն են մարդու իրավունքների եւ կոռուպցիայի համար, կոռումպացված գործունեության համար, դրանք մասնավորապես Մագնիցկո ակտն է Ամերիկայում կամ Եվրոպայում եւս նմանատիպ
այդպես սխեմաներ են, հա, գործում, պատժամիջոցներ են գործում, Եվրոպայում էլ են գործում, միջազգային միացյալ թագավորությունում, Կանադայում, այսինքն տարբեր երկրներում գործում են այդպիսի սխեմաներ, եւ պետք է եւ առնվազն գիտենք, որ Լոնդոնում օրինակ բավականին մեծ գումարի հասնող գույք ունեն Ալիևները եւ նրանց կլանի տարբեր անդամները։ Այս ուղղությամբ կարծում եմ շատ կարեւոր է աշխատել, որպեսզի կարողանանք եւ բարձրաձայնել եւ այդ ներատիվների ֆոնի վրա ստեղծել նաեւ այս մյուս պատկերը, որի վերաբերյալ մենք շատ քիչ ենք առհասարակ խոսում, այսինքն ինքը ամենակարևոր գործիքն է եղել, որը կիրառվել է, բայց մեր խոսույթի մեջ առհասարակ մենք չենք հիշատակում այդ կոռուպցիոն դրսևորումները։ Եվ հատկապես այսօր բավականին մեծ բազա արդեն գոյություն ունի, որպեսզի մենք դա կարողանանք եւ մեր արտաքին կապը միջազգային հարաբերությունների պատասխանատու երատեսչությունը եւ տարբեր պաշտոնյաներ նրանք կարողանան օգտագործել այդ գործիք, այդ մեթոդը եւս։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալություն, սա նա իսկապես շատ կարեւոր դիտանկյուն բերեցի։